Առողջ ապրելակերպը հնարավորություն է տալիս մարդուն պահպանել առողջությունը, վայելելու կյանքը։ Բարև ձեզ, եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր ներկայացնում ենք ճանաչված և սիրված համակարճային դիզայներ Արա Ասլանյանի առողջական խնդիրները, որոնք ծակել են ըստ նրա անառողջ կենսակերպից և հատկապես ծխախոտամոլությունից։ Այն հասել է արդեն իր գագաթնակետին, որեկան 3 տուփ ծխախոտ է նա օգտագործում։ Սակայն այսօրվա հանդիպման ընթացքում արձացվող թեմաները այսքանով չեն սահմանափակվելու, այնպես որ ձեզ սպասում են շատ հետաքրքիր տեղեկություններ։ Զինվեք համակուշադրությամբ։ Մասնագիտական շրջանակներում հարգանք ու ճանաչում վայելող համակարճային դիզայներ Արա Ասլանյանը ունի ժամանակակից մարդուն հատուկ անառողջ կենսակերպ, իսկ արդյունքում նաև գանգատների հսկայական փունջ, որը և լինում է նման դեպքերում։ Բայց չմոռանանք, որ առողջական այդ խնդիրները կարող են լինել նաև մի շարք հիվանդությունների դեպքում, այդ թվում և չարագույժների ևս։ Պարզենք Արայի առողջական խնդիրների իրական պատճառները։ Ինքը շատ սիրում է իր աշխատանքը, վնասելով նաև իր առողջությանը, բայց ես կարծում եմ, որ դա շատ վատ է, որովհետև դա անդրադառնում է նաև իր ընտանիքին։ Առողջությունը շատ կարևոր բան է իմ համար, իհարկե։ Արա Ասլանյան, 30 տարեկան, գանգատվում է ընդհանուր թուլությունից, հազից, ախորժակի բացարձակ կորստից, գերհոգնածությունից, ծխախոտամոլ է, չարաշահում է սուրճը, քնում է օրեկան 1-2 ժամ, մնացած ժամանակը անցկացնում է համակարճի առջև նստած։ Ես փոքր ժամանակ, պատանի ժամանակ այդ առողջ ապրելակերպով ապրել եմ, դա ինձ շատ ոնց որ առաջատարել ամեն կերպ։ Ես ինձ շատ առողջ էի զգում այն ժամանակ ու միջև տենց համարյա հիմա այս ժամանակները։ Ես չեմ հիշում ինձ երբևէ հիվանդանալուց, մի անգամ են կյանքումս ինձ վերնասրսկել ու մենակ այդ ժամանակ ես հիվանդացա, այն էլ վարակեցին ինձ փաստորեն հենց իսկ հիվանդանոցում վրա, ու ֆիզիկական առողջությունը նաև շատ կարևոր է, ինքը տեղատալի հոգեկան առողջությանը իհարկե։ Ես շատ վաղ տարիքից սկսել եմ ծխել, որը իմ համար վատ էր, հիմա այս օրինակի վրա զգում եմ, որտև սկսել եմ դանդաղ գնալ, օրինակ, թե իմ ֆիզիկական քայլում եմ դանդաղ, շարժումներս են դանդաղ, ինձ թույլ եմ մի քիչ զգում, սկսել եմ ինչ-որ հազալ։ Նկատել եմ, որ ծխում է և սուրճը խմում, ծխում է անդադար, կարելի ասել քնում է մի ժամ, երկու ժամ, որը կարծում եմ շատ սխալ է և շատ նիհարում է։ Ես կարծում եմ այդ նիհարելը նրանից է, որ ինքը լավ չի սնվում և մտածում եմ գուցե առողջական խնդիրներ ունի։ Սովորականի պես Facebook-ի առողջություն էջի շրջանակներում կազմակերպում ենք հարցում, պարզելու մեր բնակչության կարծիքը առողջական, առողջապահական և բժշկական մի շարք հարցերի վերաբերյալ։ Այս անգամ հարցերը վերաբերում էին հիմնականում կենսակերպին և վատ զգացողության ենթադրյալ պատճառներին։ Արդյունքների ամփոփումից պարզ դարձավ մեզ հետևյալ պատկերը։ Բնակչության 90%-ը գիտակցում է, որ վարում է անառողջ կենսակերպ։ Այստեղից 75%-ը հասկանում է, որ հենց դա է իր առողջական գանգատների պատճառը, բայց միայն 25%-ն է դիմել մասնագիտական օգնությանը, ապա և ինչ-որ չափով կենսաձևի փոփոխությանը, այն էլ միայն ծանր առողջական խնդիրների հետ բախվելուց հետո։ Առաջին հերթին առողջությունից խոսելիս մարդ պիտի մտածի իր կենսակերպի մասին։ Դու կգնահատես ինչպես քո կենսակերպը, որքանով է այն առողջարար։ Ինձ թվում է 10 բանալուցով մի 4 կգնահատեմ, լավ է։ Ու որի արդյունքում գերհոգնածություն միշտ կա, դա էլ է հիմնական բաներից մեկը, որ ես առավոտ օրինակ արթնանում եմ ու գերհոգնած։ Ասենց առավոտ հազիվ եմ արթնանում, ախորժակ համարյա միշտ չունեմ, միշտ, ու որի արդյունքում ես սկսում եմ չուտել կամ հազարից մեկ ուտել, ուտել ինչ-որ շատ տենց սիմվոլիկ ենք, որ ասենց վայ կատաստրոֆիկ սոված եմ հիմա, պետք է ինչ-որ բան։ Իսկ երբևէ չես փորձել փոխել ամեն ինչ, սկսել սկզբից և մաքուր էջից, կարգ ու կանոնով։ Ես էլի վատ դեպքերից եմ, որ մինչև դանակը ոսկորին չհասնի, դժվար կարողանամ փոխել, որտեղ հիմա սենց ոնց որ ապրում եմ ու ոչ մի բան իմ հետ չի լինում, թևս չի ընկնում, կոտրվում, մազերս չեն սպիտակում ու դրա համար
vor cașfiți vrea mi hoscov cem zgum, cem vonțăș zgum ira vătangă. Odra amar cemel porțel nu nisc pochel. E savli porțme mint azat zgalu, porțel sa mana pachele ma azat tuțiune de sacete. Miguțe parza pe informația incest ira pe tu. Împrăjișnerie de el pe veseluțele sunt ana pe sa roh și chensa chirpi. Tracana este tuțian, e vana roh și bata sa cana este tuțian masiv. Ceea ce știu să-ți chat chicem zruțel, bati harke tenuin tibinerov, tarber haortumerov, nu inzer haortumov, șat hosuma dramasi, nu nești vor antehiakem, antehiakem. Ai zis, ghidac sa vașa ori acum es. Nu știu ce am cantunul, ce mi cef, ce te snenke în viziorii de organisa. Asta mi-a arătat să-i harke vor ai surpața, hai tu ai tvatanga, ches hamar, e vain canal na rulini, vor că truc pohi cu chensa kerpa, bati ai suandert, e scara cerke, vor mutate cu chensa kerpi masin, vor ofete. Hence, da, dar nume bazmativ, hivanduțiunerii pacear, voci menu, achia, anarușire, vuitnere, arăceațnu. Iscai sa ortman în tațcum, eu spus, stau în că stau în șat, eta crkirte, recuțiuner, voci menu, ca hota mulți avana sa care astețiunerii masin, ai neventan rape sa rușchien sa kirpi de la cana astețiunerii. Mister, մեր հերոսին դժվար է փոկել համակարգչից նույնիսկ օրեր շարունակ։ Ահա թե ինչու մենք որոշեցինք առաջարկել նրան մեր օգնությունը եւ իհարկե կազմակերպեցինք նկարահանումները նախ եւ առաջ մաքուր օդում, որպեսզի գոնե մի որոշ ժամանակ նա գտնվի բնության գրկում, ինչը անպայման դրականորեն կանդրադառնա նրա ինքնազգացողության, տրամադրության եւ ընդհանրապես առողջության վրա։ Սակայն ոչ տևական մաքուր օդում գտնվելը իհարկե բուժական միջոց հանդիսանալ չի կարող, այնպես որ անցնենք հիմնական մասնագիտական մեկնաբանություններին։ Այսպես ուրեմն, առողջ ապրելակերպի հիմնական բաղկացուցիչ ինչներն են առողջեր արսնդակարգը, ֆիզիկական բարձր ակտիվությունը, քնի, այսինքն պասիվ եւ ակտիվ հանգստի բալանսավորված կազմակերպումը եւ իհարկե հոգեկան ու սարական առողջությունների պահպանումը։ Սա նշանակում է, որ վնասակար սովորությունները առհասարակ մարդկային կենսակերպում չի պիտի որ լինեն։ Քնել հարկավոր է միշտ նույն ժամերին, օրեկան 8 ժամ ոչ պակաս։ Հակառակ դեպքում կարող եք ձեռք բերել նյարդահոգեկան եւ նույնիսկ սրտանոթային հիվանդություններ։ Նվազագույնը՝ վատ ինքնազգացողություն։ Հարկավոր է սնվել օրեկան նվազագույնը 3 անգամ, ընդ որում օգտագործելով բազմատեսակ սնունդ, միշտ միևնույն ժամին։ Դա հարկավոր է նպաստելու լավ ինքնազգացողությանը եւ հատկապես աղեստամուքսային համակարգի առողջ գործունեությանը։ Հարկավոր է ունենալ շաբաթական 150 րոպե ֆիզիկական չափավոր ակտիվություն եւ 75 րոպե ինտենսիվ ֆիզիկական ակտիվություն։ Նպաստելու լավ տրամադրությանը եւ ինքնազգացողությանը, խուսափելու բազմատիպ հիվանդություններից եւ պահպանելու ֆիզիկական գրավչությունը։ Հարկավոր է վարել անվտանգ ու կանոնավոր սեռական կյանք, նպաստելու ֆիզիկական եւ նյարդահոգեկան առողջության պահպանմանը։ Ինչ վերաբերում է ժամեր շարունակ նստելուն, ապա պիտի ասենք, որ սա իհարկե շատ վնասակար սովորություն է։ Հատկապես պետք է իմանալ, որ չի կարելի նստել առաջակված դիրքով։ Ավելի նպատակահարմար կլինի նստել համակարգչային սեղանների համար նախատեսված սեղանի շուրջ, իհարկե ֆունկցիոնալ աթոռին, որը համապատասխանում է ձեր չափսերին, եւ իհարկե նստել 135 աստիճան բութ անկյան տակ։ Առավել նպատակահարմար կլինի նստելու ընթացքում յուրաքանչյուր 30 րոպեում եք վերկենալ գոնե մի քանի րոպեով։ Եվ ընդհանրապես իմացեք, որ նույնիսկ օրական 30 րոպեանոց կատարվող վարժանքները չեն կարող լինել առողջարար համեմատած այն վնասին, որը տեղի ունենում ձեր մասնագիտությունից ելնելով, եթե դուք շարունակ նստում եք օրվա ընթացքում։ 6 ժամ շարունակ նստող մարդը ունի 40%-ով բարձր մահացության ռիսկ, նույնիսկ եթե նա վարժանքներ է անում։ Նստած մարդու մոտ յուրաքանչյուր րոպե 1 կիլոկալորիայով ընկնում է կալորիաների այրումը։ 2 ժամ հետո արյան մեջ լավ խոլեստերինը պակասում է 20%-ով, 24 ժամ հետո ինսուլինի արտադրությունը ընկնում է 24%-ով։ Ապացուցված է, որ ֆիզիկական ակտիվությունը նվազեցնում է սրտանոթային հիվանդությունների ռիսկը, կանխարգելում է 2-րդ տիպի շաքարախտի զարգացումը 30%-ով, նվազեցնում է քաղցկեղի ռիսկը։ Օրինակ, ֆիզիկապես ակտիվ անհատների մոտ հաստաղու քաղցկեղի ռիսկը 40%-ով ցածր է։ Այն նվազեցնում է կրծքակեղձի եւ շականակագեղձի քաղցկեղի ռիսկը։ Նվազեցնում է հենաշարժական, անոթային համակարգերի եւ մի շարք այլ հիվանդությունների հավանականությունը, ինչպես նաեւ ընդհանուր առմամբ մարդու մահացությունը բոլոր հիվանդություններից։ Բայց նստակյացությունը մեր հերոսի միակ վնասակար սովորությունը չէ։ Չմոռանանք ծխախոտամոլության մասին, որը առելի վնաս է հասցնում ինչպես իրեն, այնպես էլ շրջապատող անձանց, այնպես որ անցնենք մասնագիտական խորհրդատվությանը հատկապես ծխախոտամոլության առումով։
Ախ եւ առաջ ես ուզում եմ հարցը տամ Արային։ Ներսես Քարամյան, ուռուցկաբանության ազգային կենտրոնի ռադիացիոն ուռուցկաբան, Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ուռուցկաբանության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների տեխնացու։ Քանի տարվա ինքը ծխող է եւ քանի ծխախոտ է օրեկան ինքը օգտագործում։ 10 տարուց ավելի արդեն ծխում եմ ու կամաց-կամաց իհարկե շատացնելով ասացի, որ 3 տուփ արդեն ծխել եմ ու դա երևի արդեն կրիտիկական նիշան է իրականում, այս երբ միշտ 3 տուփ, այս վերջերս շատ-շատ հաճախ, այս վերջերս շատա, որի համար անհանգստացած եմ, գանգատվում եմ ու ինչ որ բաներ զգում եմ, օրինակ ախորժակ չունեմ, բան չունեմ, դենց հետաքրքիր։ Կարելի է ենթադրել, որ դուք 19 տարեկանից մոտավորապես սկսել եք ծխել։ Շատ ավելի շուտ, 16-ից։ Լավ։ Եվ այսօրվա դրությամբ դուք ինքներդ ձեր վրա զգում եք այդ ազդեցությունը ծխախոտի, մասնելով 3 տուփին, դա իհարկե շատ չափազանց մեծ թիվ է, նույնիսկ այն մոլի ծխողների համար, բացի այդ ամենից ինչ որ դուք նշեցիք, առավոտյան հազի երևույթներ, ասենք հեվոցի երևույթներ դուք չեք նկատում ձեզ մոտ։ Նկատում եմ իհարկե, ու գնալով շատանում եք, հազը անընդհատ հետևում, արդեն այս տպավորությունը քրոնիկ հազող եմ դառել։ Բացի հազից ամենաշատը, որ ինձ անհանգստացնում է, ախորժակի բացակայությունն է, այս բացարձակ ցանկություն չունեմ հացուտելու, ինչ-որ համով բանի նույնիսկ խմելու կամ ուտելու, այդ ամենաշատն է, որ գանգատվում է, որը ինձ տանում է ինչ-որ անհանգստություն։ Լավ, իսկ այդ դեպքում ինչի համար եք դուք ծխում, ի՞նչն է պատճառը, որ դուք ծխում եք։ Որ ճիշտ ասեմ, գաղափար չունեմ, փորձել եմ մի քանի անգամ թաբյան, մի անգամ քիչ թե շատ ստացվեց, մոտ 3 ամիս, բայց դա այն դեպքում, երբ որ ես սկսեցի ուղղակի հեծանիվ քշել ու ոչ թե որպես խոբի, այլ ես հեծանվով գնում էի գործի, օրինակ 3-րդ մասից Հալաբյան ամեն օր, իսկ լանչին մի հատ լիճնում էի կենտրոն Հալաբյանից ու գալիս էի հետ, այսինքն ու զգաց էի, որ ես անընդհատ հեծանիվը քշում եմ, իմ շնչառությունը ուղղակի փոխվեց, ցենց լրիվ փոխվեց ու ես ուղղակի ֆիզիկապես չկարացա այլ ծխեմ, բայց հենց ձմեռն եկավ, հեծանիվ էլ չքշեցի ու նորից հետ եկա ծխելու։ Ծխախոտի ծուխը պարունակում է մոտ 4000 քիմիական նյութ, որոնք վնասակար են մարդու առողջության համար։ Դրանցից առնվազն 250-ը համարվում է խիստ վնասակար, 50-ից ավելին՝ քաղցկեղացին։ Դրանցից են նիկոտինը, կարբոն մոնոքսիդը, ամոնիակը, ֆորմալդեհիդը, հիդրոգենցիանիդը, ֆենոլը եւ այլն։ Այս նյութերը վտանգավոր են ինչպես ծխողների, այնպես էլ շրջապատում գտնվող մարդկանց համար։ Հարգելի ծխախոտամոլներ, ուշադրություն դարձրեք, ուրեմն այսպես, ծխախոտի մեջ պարունակվող նիկոտինը ընդամենը 10 վայրկյան անց հասնում է ուղեղին, արագացնում է սրտազարկը և շնչառությունը։ Մեծ քանակությամբ գլյուկոզայի ներթափանցմանն է նպաստում արյան մեջ, ինչը ձեզ մոտ բթացնում է քաղցի զգացողությունը և իհարկե տպավորություն է ստեղծում, թե դուք առուիկացել եք։ Միևնույն ժամանակ այն նպաստում է դոֆամինի մեծ քանակությամբ արտադրմանը, ինչը ձեզ մոտ տպավորություն է ստեղծում բարձր տրամադրության։ Իսկ իրականում օրգանիզմի սեփական ուժերով դոֆամինը այլևս չի արտադրվում եւ այն ընթացքում, երբ դուք չեք ծխում, ձեր օրգանիզմը ել ավելի ընկճված եւ նյարդայնացած է լինում։ Հաստատի հենց դոֆամին հորմոնի պակասն է ձեզ դրդում ընդունել նիկոտինի եւս մեկ չափաբաժին։ Այնպես որ այս ամենը պետք է իմանալ, նաև պետք է իմանալ, որ ընդհանրապես յուրաքանչյուր գլանակի հետ տեղի ունենում անոթների սպազմ, ընդ որում բոլոր անոթների, այդ թվում ուղեղը եւ սիրտասնուցող։ Սա նշանակում է, որ կա ավելի մեծ հավանականություն հատկապես թրոմբերի զարգացման ընթացքում ինֆարկտների եւ ինսուլտների, բայց սրանով ծխախոտի վնասակար ազդեցությունները չեն ավարտվում։ Պետք է իմանալ, որ այն քայքայում է նաև օրգանիզմում կալցիումը, ինչպես նաև կապում է թթվածինը, ինչը նշանակում է, որ օրգանիզմում ընդհանրապես սկսում է զարգանալ թթվածնային քաղց, ինչը անհրաժեշտ տարը պարզապես մեր բնականոն կենսագործունեության համար։ Այս ամենով եւս մեր խնդիրները չեն սահմանափակվում, եթե մենք ծխում ենք, իսկ սա նշանակում է, որ նույնիսկ ավելանում է այս պարագայում երկրորդային ծխի վնասակար ազդեցությունը, որը արդեն 3-ից 4 անգամ էլ ավելի վտանգավոր է, քան սովորականը։ Ծխողների հետ բնակվող չծխող անձանց մոտ սրտանոթային հիվանդությունների թոքերի քաղցկեղի զարգացման հավանականությունը 20-ից 30%-ով ավելի բարձր է։ Այն հանդիսանում է ասթմայի նոպայի պատճառ չծխողների մոտ, մեծացնում է ենթաստամոքսային գեղձի, երիկամների, միզապարկի, ստամոքսի, իսկ կանանց մոտ արգանդի պարանոցի քաղցկեղի վտանգը, մեծացնում է միջև 1 տարեկան երեխաների հանկարծամահության հավանականությունը, նպաստում է շնչառական համակարգի հիվանդությունների զարգացմանը, միջին ականջի սուր և քրոնիկ բորբոքումներին, որոնք հետագայում լսողության վատ հարացման պատճառ են լինում։
Հղիության ընթացքում կնոջ ծխելը կամ պասիվ ծխելը մեծացնում է վիժումների եւ վաղաժամ ծննդաբերության հավանականությունը։ Դանդաղեցնում է պտղի աճը, ինչը հանգեցնում է փոքր քաշով նորացնի ծննդին, ովքեր հետագայում առավել ընկալունակ են լինում վարակների նկատմամբ եւ առավել հաճախ են հիվանդանում։ Պետք է ասել, որ ծխելը անմիջապես ազդում է բոլոր օրգան համակարգերի վրա։ Սակայն եթե խոսքը գնում է ուռուցքային չարվորակ ուռուցքների մասին, պետք է ասել, որ հաստատված տվյալներով, ուրեմն թոքի քաղցկեղը, վերին շնչուղիների քաղցկեղները, լինի դա ասենք թե կոկորտի, բերանընպանի քաղցկեղ, բացի դրանից կերակրապողի քաղցկեղ, միզապարկի և երիկամների քաղցկեղ, ստամոքսի քաղցկեղ, բոլոր այդ դեպքերում հաստատված է եւ ապացուցված է ծխելու նշանակությունը։ Օրինակ, եթե վերցնենք թոքի քաղցկեղը, 85% դեպքերում եւ ավել թոքի քաղցկեղը կապված է ծխելու հետ եւ ապացուցված է, որ այն մարդը, որը որ ռեգուլյար ծխում է եւ ժամանակ առ ժամանակ օգտագործում է ոգելից խմիչքներ, նրա մոտ ռիսկը հիվանդանալու ռիսկը կոկորտի քաղցկեղով մի քանի տասնյակ անգամ գերազանցում է այն ռիսկը, որը որ ունի, ասենք թե սովորական մարդը, որը որ ոչ խմում է, ոչ սխում է։ Եվ կան այդպիսի մի շարք պաթոլոգիաներ, որտեղ որ հստակ այդ կապը ապացուցված է։ Եթե առհասարակ ծխախոտի և դրա ծխի մեջ պահոնակվող նյութերը ընդհանրապես բաժանենք հիմնական խմբերի, ապա առանձնանում են 3 հիմնականը։ Դրանք են խեժը, նիկոտինը և վնասակար նյութերը, այդ թվում են քաղցկեղածինները։ Դիտարկենք յուրաքանչյուրի վնասակար ազդեցությունը։ Ինքը նիկոտինը, որպես այդպիսին, ինքը կանցերոգեն չի համարում, այսինքն ինքը չի առաջացնում քաղցկեղ։ Նիկոտինը, որպես այդպիսին, ինքը ընդունված է թմրանյութ։ Ինքը առաջացնում է կախվածություն, սկզբից այդ կախվածությունը լինում է հոգեբանական, հա, եւ հետո ինքը արդեն ասում է ֆիզիկական։ Եթե հասնում է գործը, հասնում է դրան, որ դու օգտագործում ես դու միջև 3 տուփ ծխախոտ, արդեն խոսում է նրա մասին, որ դու տարապում ես թմրամոլությամբ։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք չպետք է միայն վախենանք քաղցկեղից, այլ նաեւ պետք է նկատի ունենանք, որ սիրտանոթային հիվանդությունները, նյարդային համակարգը, աղստամոքսային տրակտը, միզուղիները և բացի դրանից նաև ինչու չէ սեռական ֆունկցիան շատ ուժեղ կարող է տուժել ծխելու պատճառով։ Արդեն կապված խեժի հետ հավանաբար։ Խեժի և այլ այդ նյութերի հետ, որոնք որ պարունակվում են ծխախոտի մեջ։ Դեր պատկերացեք, որ ծխելու ժամանակ առաջանում են որոշակի ռադիոակտիվ նյութեր, որոնք որ կարող են իհարկե հանդիսանալ քաղցկեղի առաջացման պատճառ։ Անկասկած բոլոր տեղեկությունները շատ հետաքրքիր են, բայց ձեզ սպասում են էլ ավելի հետաքրքիր տեղեկություններ, ընդամենը կարճատև գովազդային դաթարից հետո, այնպես որ հետևեք մեր թողարկմանը նաև գովազդից հետո։ Բարև բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ առողջություն հաղորդաշարին։ Այսօր մենք շարունակում ենք ներկայացնել ճանաչված ու սիրված համակարգչային դիզայներ Արա Ասլանյանի առողջական խնդիրները։ Նա արդեն իր ծխախոտամոլությունից եւ անառողջ կենսակերպի հետևանքով ունի բազմաթիվ գանգատներ, որոնց առիթով դիմել է բժշկի։ Այսպես ուրեմն, հարգելի ծխողներ, իմացեք, թե որ գանգատները հատկապես ձեզ պիտի զգոնացնեն եւ ստիպեն գնալ բժշկի։ Ավելի շատ զարգացած երկրներում ընդունված են այսպես կոչված սկրինինգային ծրագրեր, որտեղ որ անկախ նրանից, թե մարդը ունի գանգատներ, թե չունի, անկախ ամենից ինքը կանխարգելիչ ինչ-որ ենթարկում է ինչ-որ կանխարգելիչ հետազոտությունների, իսկ դա միանշանակ նշանակում է, որ այդ երկրներում հիվանդները ավելի հաջող են բուժվում, որտեղ ինչքան ավելի շուտ է հայտնաբերում հիվանդությունը, այդքան ավելի հեշտ է բուժել այդ հիվանդությունը։ Ժամանակին ընդունված էր սենց ասած տարեկան անցնել ֆլյուորոգրաֆիա կամ ռենգեն հետազոտություն թոնկերի, որը որ անկախ նրանից հիվանդը մարդը ունի գանգատեր թե չէ, ինքը անցնում է ժամանակ առ ժամանակ պարբերաբար, եւ
հնարավորություն էր ստացվում հայտնաբերել այդ հիվանդությունը բավականին վաղ շրջանում, երբ որ դեռ չկան ինչ-որ կլինիկական գաղտնիքներ, որտեղ ցավոք սրտի թոքի քաղցկեղը այն հիվանդություններից մեկն է, որ մենք չունենք այդպիսի ինչ-որ մի հատ հստակ սիմպտոմ կամ նշան, որ մենք միանգամից կասկածենք քաղցկեղի մասին, դա կարող է բրոնխիտի երևույթները, պուլմոնիտի երևույթները, սովորական ժողովրդի լեզվով ասած հազը, ինչ որ խորխի հետ կամ չոր հազը, թեկուզ եւ ասենք ձայնի խզվածություն, այդ բոլորը չի նշանակում, որ այդ մարդու մոտ կա քաղցկեղ, հա դա։ Բայց այդ բոլորը պիտի դրդեն նրան դիմել բժշկի։ Այո, մենք պետք է ուշադրություն դարձնենք այդ ամենի վրա, ցավոք սրտի այսօրվա դրությամբ միջև կոպիտ ասած դանակը չի հասնում ոսկորին, մարդիկ չեն դիպում, դիմում կոնկրետ հետազոտության։ Իսկ այդ սկրինիգային ծրագրերը նրանք կոչված են հայտնաբերել նման հիվանդությունները շատ վաղ շրջանում, երբ որ դեռ այդ հիվանդությունը կարելի է հաջողությամբ բուժել եւ ստանալ շատ լավ արդյունքներ բուժման։ Դա լինի դա ասենք թե թոքի քաղցկի համար այդ ռենտգեն քննությունը թոքերի, կրծքագեղձի քաղցկի համար դա մամոգրաֆիան, կոնկրետ որոշում է ինչ-որ խմբեր, որոնք որ պարտադիր պետք է ենթարկվեն այդ հետազոտությունների։ Գիտենք բոլորս, որ ասենք շագանակագեղձի քաղցկեղներ շատ տարածված է տղամարդկանց մեջ եւ դրա համար էլ կան գոյություն են համապատասխան սկրինիգային ծրագրեր։ Դա իհարկե հիմնականում դա պոլիկլինիկաների խնդիրն է եւ եթե մեր մոտ հետագայում զարգանա այդ ընտանեկան բժշկության գաղափարը, միգուցե եւ ընտանեկան բժիշկների ֆունկցիայի մեջ դա կմտնի, որ ուշադրություն դարձնել վաղ ինչ-որ սիմպտոմների վրա եւ ճիշտ ձեւով ուղեգրել հիվանդին, դա շատ մեծ նշանակություն ունի։ Եվ վերադառնալով մեր մասնակցին, փաստացինա նշում է հազ եւ ախորժակի կորուստ։ Ես գտնում եմ, որ իրան շատ, եթե ինքը չի հետազոտվի, հենց իմար խորտ կտամ, գնաք միած ստուգեք ձեր թոքերը։ Շատ լավ, անպայման կգնամ կստուգեմ։ Իսկ ընդհանրապես պետք է իմանալ, որ քաղցկեղի վտանգը մեծանում է յուրաքանչյուր ավելացրած գլանակի եւ ընդհանուր առմամբ ծխախոտամոլության ստաժի հետ կապված։ Հայաստանում յուրաքանչյուր տարի արձանագրվում է 8000 նոր դեպք քաղցկեղային հիվանդության։ Միջդեռ այս թիվը կարող է 30%-ով կրճատվել, եթե մարդիկ ընդհանրապես վերացնեն ծխախոտը իրենց կենսակերպից։ Սա անկասկած կթեթևացնի պետության բեռը, ինչպես նաեւ դրական ազդեցություն կունենա անհատների մակարդակով։ Անցնենք առաջ եւ ներկայացնենք այն հանգամանքը, թե ինչ է տեղի ունենում մարդկային օրգանիզմում ընդհանրապես ծխախոտից հրաժարվելուց հետո։ Այսպես ուրեմն, 10 տարի անց կիսովչապ նվազում է քաղցկեղային հիվանդությունով հիվանդանալու հավանականությունը։ 1 տարի անց կիսովչապ պակասում են ինֆարկտների, ինսուլտների ռիսկերը, ինչպես նաեւ 15 տարի անց այս թիվը հավասարվում է չծխողներին։ Տևական հազ, ախորժակի կորուստ, թուլություն, գունատություն, սրանք այն ախտանշաններն են, որոնցով մեր մասնակիցը դիմել է բժշկի։ Վերջապես այս գանգատներով նրա մոտ կատարվեց ռենտգենաբանական քննություն։ Այս պայծառությամբ մենք սպասում ենք պատասխաններին, պարզելու արդյոք ծխախոտամոլությունը չի դարձել նրա մոտ փոքերում քաղցկեղային պրոցեսի զարգացման պատճառ։ Ռենտգենաբանական հետազոտությունը նվազագույնն է, ինչ հարկավոր է անել նման դեպքերում՝ պարզելու թոքային հյուսվածքի առողջականը։ Առհասարակ, ընդհանուր պրակտիկայի թերապևտին դիմելուց կարող է պարզվել ձեզ մոտ այս պահի դրությամբ առկա խնդիրների տեղակայումը, խորությունը, որոշ չափով դրանց ծակման պատճառները, ինչպես նաև ձերբազատման հնարավորությունները։ Կամ նվազագույնը թերապևտը կզնի և կուղեգրի ձեզ համապատասխան նեղ մասնագետների մոտ անցնելու անհրաժեշտ այլ հետազոտություններ։ Իմ կարծիքով ռեալ ինչ միջոցառումներ կարելի է ձեռնարկել, դա ավելի շատ բացատրական ինչ-որ պրոպագանդա, ագիտացիա պետք է անցկացնել եւ ոչ թե արքելոական ինչ-որ ակցիաների դիմել, որտեղ ոչ թե շուտ հիշեք, որ ըստ միջազգային տվյալների, ասենք նույն վերցնենք Ռուսաստանը, 70%-ից ավելի տղամարդկանց մեջ ծխողներ, 21% կանայք։ 2009 թվականի տվյալներով 58, կարծեմ, եթե չեմ սխալվում, կամ 59% տղամարդկանց մեջ ծխողներ կան Հայաստանում եւ մոտ 3% կանանք։ Դրա ռեալ թվերը պետքա որ ավելի բարձր լինեն։ Հարցը դա չի, գաղափարը նրանում է, որ ստեղ ոչ թե ինչ արքելոգական, արքելիչ ինչ որ միջոցները ավելի լավ կաշխատեն։ Եվ իհարկե ոչ այն մարդկանց վրա, որոնք որ արդեն մոլի ծխողներ են, նրանք արդեն պետք է մտածեն, իրենք որոշեն ինչն է իրենց համար ավելի կարևորը։ Բայց ասենք թե մեր հերոսը պես մարդը, որը որ օրեկան 3 տուփ է ծխում, ինքը պետք է
արդեն շարժվի իր սեփական լոգիկայով, թե իրան ինչն է ավելի ձեռնտու։ Այս 7000 տարեկում, ասենք թե իմանալով թե ռիսկը հիվանդանալու այս ինչ հիվանդություններով իր մոտ մի քանի անգամ գերազանցում է համատած մնացած մարդկանց հետ, ինքը ինքնագիտակցաբար պետք է որոշում կայացնի։ Իսկ մեզ համար գենոֆոնդը պահպանելու համար ավելի կարևոր է կանխարգելիչ միջոցառումներ կազմակերպել եւ այդ ագիտացիան կազմակերպել հենց այն երեխեքի մեջ, որոնք որ դեռ այդ պատանեակը դեռ չեն սկսել ծխել, մի խոսքով, բայց կարող է բավարարումսորը սկսեն ծխել։ Բոլոր դեպքերում կասում եմ, որ ծխախոտամոլ մարդն էլ պիտի մտածի, որ գոնե չհարկադրի իր շրջապատին գտնվել այդ ծխի ներքո եւ այդ ամբողջ ազդեցությունը կրել իր օրգանիզմի վրա, ընտանիքի անդամներին, շրջապատին, գործընկերներին եւ այլն։ Գոնե պաշտպանի այդ առումով։ Ծխելը դադարեցնելու համար առաջին հերթին վերանայեք եւ փոխեք ձեր առօրյա սովորությունները։ Երբեմն կարող եք ժամանակավորապես օգտագործել լրացուցիչ միջոցներ։ Օրինակ, կան նիկոտին պարունակող սպեղանիներ ու ծամոններ, ինչպես նաեւ կատեգորիայ, որը կարող է նշանակել իհարկե միայն բժիշկը։ Եթե չնայած բոլոր ձեռնարկած միջոցառումներին դուք չեք դիմացել ու կրկին ծխում եք, ապա երբեք մի հուսահատվեք։ Փորձեք հասկանալ, թե ինչ ներսայթակելու պատճառը, գոտե պնդվեք եւ ամեն ինչ սկսեք նորից։ Ինչ վերաբերում է ալկոհոլին, պիտի ասենք, որ այն չի կարելի զուգակցել ծխախոտի հետ։ Օրեկան ընդունելի չափաբաժին է համարվում ընդամենը 30 մլ սպիրտը, որը համարժեք է 150 մլ գինուն եւ իհարկե 60 մլ օղուն։ Ինչ վերաբերում է սուրճին, ապա այն եւս պիտի լինի չափավոր։ Օրեկան ընդամենը 2 բաժակ, ոչ ավելի, չի կարելի ընդունել այն դատարկ ստամոքսին եւ իհարկե զուգակցել ծխախոտի հետ։ Առողջարար սննդակարգը պահանջում է հետևյալ գործոնները։ Սնունդը պետք է լինի բազմազան ու հավասարակշռված, օրեկան 3-ից 4 անգամ։ Այն պետք է լինի եփած, շոգեխաշած կամ խորոված, այլ ոչ թե տապակած, եւ հարկավոր է խուսափել ֆաստֆուդից։ Նախապատվությունը պետք է տալ հացահատիկային բույսերին, չմշակված բրինձին, կարծր տեսակի ցորենից պատրաստված մակարոնեղենին։ Օրեկան պետք է օգտագործել առնվազն 5 տեսակի միրգ եւ բանջարեղեն, ընդ որում ցանկալի հում վիճակով։ Օգտագործեք գերազանցապես ցածր յուղայնությամբ սննդամթերք։ Կարմիր միսը փոխարինեք սպիտակով, մսի ճարպազուրկ տեսակներով, լոբազգիններով եւ հավկիթով։ Սահմանափակեք կենթանական ճարպը, առավելապես օգտագործեք բուսական ծակման յուղ։ Սահմանափակեք նաեւ դյուրամարս շաքար պարունակող սննդամթերքը, քաղցրավենիկը, հրուշակեղենը, քաղցր գազավորված ըմպելիքները, պաղպաղակը եւ այլն։ Նվազեցրեք կերակրի աղի քանակը կերակրատեսակներում։ Առողջ մարդուն խորհուրդ է տրվում օգտագործել օրեկան ընդամենը 1 թեյի գդալ աղ, ցանկալի է այն լինի յոդացված։ Շատ հետաքրքիր զրույցեր Կարինեի ու պարոն Քարամյանի միջև։ Ես ունեի մի քանի հարցեր, որ միշտ ուզեցել էի ընդունել բժիշկին տալ ու տվեցի, ստացա պատասխաններ, շատ երկար, բարակ։ Մի խոսքով պարոն Քարամյանը իսկապես շատ հետաքրքիր զրուցակից էր։ Հույս ունեմ, որ Արան գոնե այսօրվանից սկսած կհետևի իր առողջ ապրելակերպին եւ խորհուրդ կտայի այն մարդկանց, ովքեր առավոտից մինչ ուշ երեկո, կարելի ասել նույնիսկ մինչև հաջորդ առավոտ գանված են համակարգչի սեղանից, զբաղվեն իրենց առողջությամբ, հետազոտվեն, գոնե ձեռք բերեն գիտելիքներ առողջ ապրելակերպի մասին։ Բժշկի եզրահանգում. Արան կլինիկորեն առողջ մարդ է, ում գանգատները կապված են բացառապես սխալ կենսաձևի հետ։ Պահանջվում է ռեժիմի սահմանում, ինչպես նաև առողջ ապրելակերպի որդեգրում։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հանդիպանավարտին ուզում ենք ձեր ուշադրությունը հրավիրել շատ կարևոր եւս մեկ հանգամանքի։ Այսպես ուրեմն, ծխախոտի ծուխը, նաեւ երկրորդային ծուխը խիստ վնասակար են երեխաների կյանքի առաջին 5 տարիների ընթացքում հատկապես։ Սա այն շրջան է, երբ երեխաները հիմնականում գտնվում են մեծահասակների կողքին։ Ընդ որում, պետք է ասենք, որ եթե երեխան գոնը 1 ժամ գտնվի մի քանի ծխողների ծխով լցված սենյակում, դա համարժեք է նրա համար ծխած 10 կլանակի վնասակարությանը։ Այնպես որ գոնը մեր երեխաների առողջության մասին մտահոգված լինելով, վերանայեք ձեր հայացքները ծխախոտամոլության նկատմամբ։ Այսքան ենք նախատեսել մեր այս հանդիպման համար։ Մեզ ձեր դիտարկումները եւ առաջարկները կարող եք ուղարկել 055-09-86-27 հեռախոսահամարով, arochutyun@ativi.am էլեկտրոնային հասցեով, գտնել մեզ Facebook-ի եւ YouTube-ի առողջության էջերում։ Մենք հանդիպում ենք հաջորդ շաբաթ նույն օրը, նույն ժամին։ Հետևեք մեր թողարկումներին, ձեզ սպասում է հետաքրքիր անակնկալ։ Ցտեսություն։ Հաղորդման նկարահանման աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում ռուսկաբանության ազգային կենտրոնին։